جشن آسات یه چگیده ای ور از ور پیتی خوسم ورم که پاتم این این چیز ور یسین که سابرل هم و این زهد گات آرورا یه میکوته ور بولوریس اکتاگار لینی ورم یه کشابتی آر نر ورشان ور ات جامین ور یکی غیتسوم زنگر کاشومن آن پای ما یکی غیتسوم اله یاگی اینچ؟ یاگی ور چه یه کشابتی هر؟ پس یه کشابتی ورمان میخواست که تنیک جانا پاروام دپی یک اغیتی ورمان مرتانیس میچه بی یک اغیتی یه روی می تاس رو به کایللو بانا و اتنس کایللو آکانش نره سرل این بر زانگری زاین لسم هستنس بر گنومی زاینر چکارام میل شرجاباتی زاینر نر مکنا مارتیک سوبراکن زاینر بر میشت پاقوتوم لسومنگ و اینش کان متنومی یک اغیتون آرتن سکسام کشکیچ زانگری زاین لسل آولیر آراکانوم آولیر بارزانوم منچه بحاستم یکی غیتسومات آرتن بارز لسومیم زانگری زاینه هما اتروبه اینجیش در اینزد خوصه از یه بس بس باسادرت ور منکل گیانکوم شاد زاینر گا شاد زاینر انگ لسوم بایس بیتی مر آگانشنر سرنگ آستو زاین لسنگ یو اینچ کان آستون مدنان ایرا زاین مزامار آولی بارزا دارنو جشته؟ ایش بس یه سور دپی یک غیتیم گنم داربر زاینر کار مر اوکیوور گانکوم شاد زاینر کا لورر کا هاروانی خوساک سوچون کا بارم کامی خوسکات شاد داربر بانر بایس یه ته منگ او شادوی لسنگ بر درن اینچ هاسوم آستو زاینن ایش بس بر یس مانیم گالیس بر آستو زاین آیسن که ات زانگری زاین لسن من کل آن پایمان لسلوانگ یه نوینه مر حکه بر کانکو من کاری کنن که آستو زاینن ایش بس یه سنور جیشت از گومیم کاری کنن بر اوغا که ات زانگری زاین لسن من کل مر حکه بر کانکو کاری کنن که آستو زاین لسنگ اینچو یه ما دستن که سپاتمو چون ایش کاپونی اصوریوا مر کانکی هد ես որերս մենք պատերազմի մեջ ենք, ուրեմը դաժան պատերազմա, պարտադրյալ պատերազմա, ոնց որ են որերին, որ Իսրայելը կանգնած էր պատերազմի առաջ, Գողիաթը կանգնել էր և աստու ժողովուրդին այդպես պարտադրում էր, որ այ արեք, ես ես եմ, ես եմ, ինք իրան գովում էր, որ իրանք ինչքան ուժեղ են և արհամորում էր աստու ժողովուրդին մենք էլ այս խոսքերը իհարկե ասեմ առաջին թագավորած 17-րդ գլխում է գրված կարող եք կարդալ շատ պատմություններ դες կարդում ենք անցնում ենք բայց եթե ամեն մի բառի վրա ուշադրություն դարձնենք այդ կարող է մեզ համար շատ օգտակար լինի ուրեմն էս ինչպեսի է վերաբերվում այնպես որ աստու ժողովուրդը դե վախեցած Գողիաթը իրան էր գովում իր աստվածներին էր գովում ամենը վախի մեջ մատնված բայց ինչ պատահեց այդպես պատահեց, որ Դավիթը իր հոր տունն էր և իրանց ոչխարներն էր արածացնում, ինքը իր աստու հետ իր ժամն էր անցկացնում և իրանց ոչխարներին էր արածացնում, իր հայրն ասաց գնաց եղբայրներից, որ պատերազմի դաշտում են լուրի մածի և իրանց համար ուտելիք տար, ուրեմն Դավիթը թողեց ոչխարներին և եկավ ուտելիքը վերցրավ և գնաց դեպի պատերազմի դաշտ ամեն ինչ տեսավ տենց վախեցած, հուսահատված, ուտելիքները փոխանցեց այդ հազարապետին և իր եղբայրների ինչպիսիությունն իմացավ և իմացավ, որ Գողիաթն էլ դա արդեն տենց ամենին վախի է ենթարկե ու ինքը մտածեց, որ ես ինչ բան է, միթե կարելի է, որ չաստվածների որդին գա աստու ժողովուրդին ու աստու որդիններին այդպես արհամարի ծաղրի աստուն և իր ժողովուրդին։ Այդ ժամանակ իր եղբայրներն ասան, դու ինչ ես, դու ամենափոքրն ես, դու գնակո ոչխարներ արածացրու, ինչ գործ ունես, դու հպարտ ես, դու ես ես են ես, հազար բան ասին, այսինքն այնքան արհամարում են Դավիթին, մտածում են փոքր ասեն կռվի բան չի, բայց աստված միշտ փոքրերին է ընտրում,
որ մեծերին ցույց տա, որ իրանք ինչքան տկար են, որ ցույց տա իր փառքը։ Դավիթը ոչխարներին էր արատացնում եւ Աստծո հետ եւ պատերազմի եւ այդ փղշտացիների այդ թշնամիների ձայնը չէր լսում, մենակ Աստծո հետ էր ապրում եւ Աստծո ձայնն էր լսում։ Ու երբ որ եկավ հասավ պատերազմի դաշտ, զարմանում էր, որ ոնց կարելի է, որ մի հատ չաստվածների տիպար կանգնի եւ ծաղրի Աստծո բանակին։ Եվ դրա համար էլ ասաց, որ ես Աստծո անունով եմ գալիս։ Աստծո անունով գնաց եւ հաղթեց Գողիաթին։ Այսօր մենք եկեղեցին Դավիթի դերն ունի։ Այսինքն մենք պիտի մենք մեր Աստծով զորանանք, շրջապատի ձայները չլսենք, որ Աստծո ձայնը լսենք։ Զորանանք եւ մեր ժողովրդին զորացնենք։ Ինչպես որ Դավիթը գնաց եւ հաղթեց Գողիաթին, պիտի մենք էլ վախի հոգին, տրտմության հոգին, տխրության հոգին մեզանից հեռացնենք եւ լսենք Աստված ինչ է խոսում մեզ հետ եւ զորանանք եւ մեր շրջապատին զորացնենք, որ աղոտ կանենք, որ Աստված առաջնորդի, Աստված ցույց տա։ Դավիթը գիտեր, Աստված իրան հայտնեց, որ Գողիաթի այդ ամեն զինամթերք ու զորքը, որ իր շուրջնին, մի հատ փոքր քարով, որ կպավ Գողիաթի ճակատին, վայր ընկավ ու ոչնչացավ։ Այսօրս մենք պիտի, ինչպես Դավիթը, Աստու խոսքով եկավ եւ հաղթեց Գողիաթին, իր ժողովրդի, իր զինվորների համար, իր եղբայրների համար հաց էր բերել։ Ճիշտ է, մենք աշխարհիկ օգնում ենք, ինչ որ ձեռքներիցս գալիս է, փողով, գումարով, օգնությունով, ինչ որ կարող ենք օգնում ենք, բայց կարևորը Աստու խոսքն է, որ պիտի տանենք մեր ժողովրդին։ Գումարը, ֆիզիկական օգնությունը իր տեղը, բայց Աստու օգնությունը եւ Աստու խոսքը ուրիշ է։ Էնա որ իսկական դերն է կատարում։ Եղիցի լույս եւ եղավ լույս։ Աստու ասածն է, ոչ թե զենք ու զինամթերք ու բան։ Հենց այսօրս տեսնում ենք, որ Աստված ռաշկա կատարում։ Միթե կատակ ամա փոքր եկեղեցու, փոքր բանակ, մա փոքր երկրի, փոքր բանակ կանգնել է ազերիների, թուրքերի եւ այդ մարդասպան իսիսի դեմ։ Այդ հնարավոր չի, այդ ոնց կարելի է։ Մենք հենց հիմա հրաշքների մեջ ենք ապրում, իսկականից Աստված հրաշքա կատարում եւ մենք պիտի ամեն օր փառք տանք Աստուն եւ պիտի աղոթենք, բայց ինչ պիտի աղոթենք, ճիշտ է, եկեղեցին կողքից օգնում է փախստականներին կամ առաջի գծին ու սահմանին, բայց մեր աղոթն է շատ դերակատարա, որ աղոթենք, որ Աստված իմաստություն տա մեր բանակին, մեր բանակի մեծին, մեր երկրի մեծերին, մեր նախարարներին, մեր վարչապետին եւ առաջնորդի, ցույց տա, որ Գողիաթի թույլ տեղը որտեղ է, այս օրվա Գողիաթի թույլ տեղը որտեղ է, որ կարողանան ջախջախեն այդ վիշապին, այդ օձին։ Այսօր մի հատ հոգեվոր պայքար է իրականում, այսինքն այն պայքարը, որ չարը այն օրը կիսատ էր թողել, այսօր ուզում է նորից լրացնի։ Եվ այդ մենք հասկանալով եկեղեցին պիտի ամբողջովին ոտի կանգնի, այսինքն նենց որ մեր զինվորները սահմանում ֆիզիկապես պայքարում են, մենք էլ ըստեղ հոգևոր դաշտում պիտի պայքարենք եւ պիտի խփենք այդ վիշապի գլխին Հիսուսի անունով, ինչպես Հիսուսը տրորեց այդ վիշապի, այդ օձի գլուխը, մենք էլ նույն զորությունը ունենք։ Մեր աղոթքը շատ դերակատար է հոգևոր դաշտում եւ մենք պիտի միանանք, պիտի աղոթենք, պիտի տխրության լացի հոգին հեռացնենք։ Այդ մեր դերը չի, մենք զինվորյալ եկեղեցի ենք։ Զինվորը չի կարող զենքը վայր դնի, սկսի լացել կամ նեղանալ կամ վախենալ։ Զինվորը պիտի կռվի։ Մեր պատերազմը, ասում եմ, արյունի ու մարմնի դեմ չի, երկնքի զորությունների դեմ է, եթե ասես 6-րդ գլխում, չէ՞։ Այսօր մենք զինվորյալ եկեղեցին պիտի թիկունքը պահենք մեր առաջի ճակատինը, մեր բանակինը, մեր զինվորներին եւ մեր աղոթներով, եւ մի կարծեք, որ մի կարհամարեք ձեր աղոթները։ Այդ ձեւ ասեմ, շատ կարևոր է, ամեն մեկիս աղոթքը դերակատար է։ Մենք պիտի խփենք սատանայի բերանին, ոչ թե կանգնենք մենակ, Տեր Աստված ողորմիր մեզ, սկսենք լացել, խեղճանանք, մենք պիտի մենք էլ հարցակվենք, մենակ չպիտի պաշտպանվենք, Աստու եկեղեցին պիտի հարցակվի եւ այդ վիշապին, այդ օձի գլուխը ջախջախի, ինչպես որ Հիսուսը ջախջախեց, որովհետև ասում է, ես հաղթել եմ, դուք էլ գաղթեք։ Մենք պիտի ուժեղ ելենք, մենք պիտի իսկականից
հասկանանք ինչ է կատարվում եւ չվախենանք եւ մեր շրջապատին էլ զորացնենք ինչպես որ Դավիթը մենք երբ որ Աստու հետ ապրենք Աստու ձայնը լսենք իմանանք որ ինքը մեզի պահում է ինքը մեզ համար պայքարում է ինքը մեզ հետ է եւ մենք մենակ չենք ինչպես Դավիթն էր իմանում մենք մեր հոգեոր կյանքում շատ պատերազմներ ունենք մեր անձնական կյանքում հենց դրանք որ հաղթանակ ենք տարե այդ մեզ պիտի ուշ տա ու տեսնենք որ այս պայքարի մեջ էլ հաղթանակ ունենք ինչպես Դավիթը որ արջերի ու արյուծի հետ էր կռվել եւ ասաց չէ իրան ասան դու փոքր ես դու ի՞նչ պայքարի անցյալ ունես որ իմ ուզում ես կասկանգնես սավուղի առաջ ասաց ես այն ժամանակ որ իմ հորս հոտն իմ պահում արյուծներին ու արջերին այդպես ընկել եմ հետևներից ու իրան սատկացրել եմ ու ուրեմն այդ փորձերից օգտվեց եւ այդ ժամանակ որ կամնես Գողիաթի առաջ չվախենաց մենք էլ մեր հոգեոր կյանքում շատ բաներով միջով ենք անցել շատ մահվան դորերով ենք անցել կարող է ավելի փոքր ավելի տարբեր մասշտաբում այլ է բայց այդ պայքարի մեջ ելեր ենք եւ իմանում ենք որ Տերը մեզ հետ է նույնպես եւ հիմա Ինչպես Դավիթը չվախեցավ Գողիաթից, որտեղ ինքը իմանում էր, որ Տերը իր հետ է, իր հույսը զենքի ու զորքի վրա չէր, իր հույսը կենթանի Աստծո վրա էր։ Հիմա էլ մերը նույնն է, մենք այսօր չպիտի նայենք վերջի աթսաներ ունեն, վերջի զենք ու զինամթեր կունեն, վերջի խոսքը Աստված ասում, առաջի եւ վերջի խոսքը Տերն է ասում, եւ մենք պիտի զորանանք, լսենք Աստծո ձայնը։ Ինչպես որ ես եկեղեցի հետալուց Աստու այդ եկեղեցու ձանգերի ձայնի հետևից մենք էլ պիտի հետևենք տեսնենք Աստված ինչ ասում։ Աստված ասում է՝ «Պահել եմ եւ կպահեմ»։ Այս Աստու խոսքն է։ Ուղղակի այս շաբաթ։ Հենց ինքս աղոթքի մեջ Տերն ասաց՝ «Պահել եմ եւ կպահեմ»։ Ինչպեսին է, ինչ հիման վրա է։ Ես շատ պարզ բացադրություն ունի։ Միշտ ես մտածում եմ Տեր Աստված։ Ո՞նց այսքան ազգեր են ելել, շատ հզոր բանակներ եկել են, բայց մենք դեռ կանք։ Հիշեցին Աստու խոսքը երկրորդ մնացորդած, ասում է որ կյանք ու մահը դրել են ձեր առաջ, կյանքն ընդնեք, կյանքը օրհնություններով եւ մահը անեծքներով։ Կյանքը ընտրեք, որ ապրեք դուք եւ ձեր սերունդը։ Մեր հայրերը առաջի ազգն են, որ Աստուն ընտրեցին։ Իսրայելին կարող է Աստվածը ընտրել, բայց մենք ենք Աստուն ընտրել։ Եվ դրա համար էլ ասում է ընտրեք կյանքը եւ կապրեք դուք եւ ձեր սերունդը։ Մենք մեր հայրերի սերունդն ենք, մեր հայրերը Աստուն ընտրել են, իրանք ապրել են եւ ապրում են եւ կապրենք։ Կապ չունի թուրքի ինչ ասում, մենք հավատում ենք Աստու խոսքին։ Հավատում ենք այն, ինչ որ Աստու խոսքի մեջ է գրած։ Եվ այդ սրտապնդությունով, որտեղ Աստու խոսքը այո եւ ամենը Ոչ մի բան չի կարող Աստու հակառակ մնա, այդ միշտ հիշեք։ Ինչ որ Աստված ուզի այն է կատարվում։ Կապ չունի շուրջը ինչ են ասում, ով ինչ է ասում։ Մենք պիտի աչքերս դեպի Աստված ելնի։ Մենք պիտի հավատանք Աստու խոսքին։ Տեր, դու ասել ես եւ մենք կապրենք։ Հիմա էլ Տերը մեզ հետ է։ Հենց հիմա էլ հրաշք է կատարում։ Մենք պիտի օրհնենք Աստուն, պիտի փառաբանենք Աստուն, պիտի իր անունը բարձրացնենք, պիտի փառք տանք իրան, որ ինքը մեզ հետ է եւ ամեն օր հրաշներ անում։ Պիտի աղոթենք մեր բանակի, մեր զինվորի, մեր երկրի մեծերի համար, բոլոր նրանք, որ դերակատար են որոշումների մեջ, որ Աստված իմաստություն տա, շնորհ տա եւ իրան առաջնորդի։ Ամեն։ Ամեն։ Սա այսօրվա այդ պատգամն էր, որ ես ինքս այս շաբաթ իմ աղոթներից մեջ Տեր իմ սրտիս հետ խոսել էր եւ ուզացին, որ ձեզ հետ բաժանեմ։ Աստված օրհնի Հայաստանը, Աստված օրհնի Արցախը, Աստված օրհնի մեր բանակը։ Շատ կարեւոր է, մեր բերանի խոսքը շատ կարեւոր է։ Ասում եմ, դուք կարող եք երկրի վրա կապեք եւ բացեք, ճիշտ է։ Մեր խոսքը զորություն ունի, ինչու, որտեվ Աստուհի հոգին մեր մեջ է։ Աստված ասաց՝ «Եղեցի լույս եւ եղավ լույս»։ Մենք էլ որ Աստու մեջ ենք, մեր խոսքը զորություն ունի։ Դրա համար է պիտի ամեն օր հաղթանակ խոսանք մեր երկրի համար, ամեն օր օրհնենք, ամեն օր փառաբանենք Աստուն, ամեն օր փառք տանք իրան, ամեն օր մեր երկիրը, մեր ժողովուրդը, մեր բանակը բերենք Հիսուսի արյան ծածկույթի տակ, եւ Տերը կպահի ու կպահպանի, եւ Տերը կզորացնի, եւ Տերը հաղթանակ կպարգևի։ Կապ չունի թուրքի ինչ ա ուզում, կապ չունի ռուսն ինչ ա ուզում, կապ չունի ամերիկան ինչ ա ուզում։ Միակ Տերը ինչ ուզի, այն է կատարվելու։ Ամեն։ Ամեն։ Ամեն։
Park Jesus-ին, ես այսօր ո՞ւմ խոսքերն եթե կուզեք մի հատ միաբան կանգնենք աղոթենք։